Բարև ձեզ, հայրենակիցներ, ես Տիգրան Խզմալյանն եմ, Հայաստանի Եվրոպական կուսակցության ամանախագահը. Վերջին օրերին իրադարձությունները զարգանում են շատ արագ, առավել ևս պետք է գոնե մի քանի րոպե գտնել և կիսել մեր կարծիքները, մտահոգությունները, կանխատեսումները. Ինչ է պատահել Հայաստանում? Կարծում եմ չափազանցություն չի լինի ասել, որ մեր երկրում տեղի ունեցավ հերթական պետական հեղաշրջման փորձ, ընդ որում հետաքրքիր է, որ հակամարտող երկու կողմերն էլ միմյանց են մեղադրում պետական հեղաշրջման մեջ, սակայն ճշմարտությունը մեկն է և մեր դառը փորձը հուշում եմ ես, որ տեղի ունենում Հայաստանը հերթական անգամ գաղութացնելու, ստրկացնելու, զավթելու փորձ. Ում կողմից է դա կազմակերպված? Կարծես թե այս անգամ մարտի էպիկենտրոնում հայտնվեցին դատավորները, դատաիրավական համակարգն ընդհանրապես. Ինչու? Տարօրինակ է թվում, թե ինչպես այդ հարուստ, ավանդաբար կաշառակեր և աղմուկ չսիրող մարդիկ հանկարծ բոցավառվում են այսպիսի հեղափոխական գիրքերով. Իրականում նրանք ընդամենը գործիք են, լծակ են, խամաճիկ, ում ձեռքերում, արդյոք Ռոբերտ Քոչարյանի? Բայց եկեք համաձայնվենք, որ այն մարդը, որը ընդամենը դեռ մի քանի ամիս առաջ մոռացված, ճիշտ է, անիծված և չսիրված, ամենաերևի չսիրված մարդկանցից մեկն էր Հայաստանում, նա չուներ և չէր կարող ունենալ իրական հեղինակություն, իրական ձգողական ուժ, որոնք անհրաժեշտ են քաղաքական շարժում, առավել ևս պետական հեղաշրջում սկսելու համար. Բանն այն է, որ Ռոբերտ Քոչարյանը եղել է, մնում է և կլինի դեռ որոշ ժամանակ, նույնպես խամաճիկ, գործիկ և լծակ, շատ ավելի հմուտ և շատ ավելի հզոր ձեռքերում. Եվ այդ ձեռքերի տեղը մենք բոլորս գիտենք, դա Կրեմլն է, դա կոնկրետ Վլադիմիր Պուտինն է և նրա մշտական դաշնակիցները, ԿԳԲ-ն, որ այսօր կոչվում է ՖՍԲ, ԳՌՈ-ն, Գազպրոմը, ՎՏԲ բանկը և մնացած այն տնտեսական մենաշնորհները և ուժային կառույցները, որոնք առ այսօր գրեթե ազատ և անկաշկանդ գործում են ոչ միայն իրենց, այլ նաև մեր երկրում. Մենք տեսանք այս օրերին, թե ով է մեր կողքը և ով է մեր դեմ. Մենք տեսանք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը առաջին իսկ ժամերին, առաջին իսկ օրը, մայիսի 20-ին երեկոյան, հանդիպեց ՀՀ վարչապետին և դիվանագիտական, բայց շատ հստակ ձևով փոխանցեց իր կառավարության աջակցությունը դատաիրավական համակարգի փոփոխություններում, որոնք մեկնարկում են, որոնք հայտարարված են. Իսկ դիվանագիտական լեզվից թարգմանելով, Միացյալ Նահանգները, աշխարհի միակ գերտերությունը, պարս ու շիտակ հասկացրեցին, որ նրանք չեն դիտում եղածը ինչպես իբրև հակասահմանադրական, հակաօրինական գործողություններ, ոչ, նրանք շատ լավ հասկացան ինչ է տեղի ունենում, ինչ է կատարվում և միանշանակ արտահայտվեցին գործող իշխանության, իսկ ավելի ճիշտ ժողովրդավարության և ժողովրդի ճնշող մեծամասնության կամքի օգտին, որովհետև անվանել սա անօրինական այն, ինչ կատարվեց երկու շաբթի օրը, համեմատելով նրա հետ ինչ կատարվեց նախորդ օրը, դա նշանակում է, պատկերացրեք, որ մեր տուն գողեր են մտել, զինված, դաժան, և
Պաշտպանվելու փոխարեն մենք քննարկում ենք, իսկ քանի անգամ պետք է օդ կրակել, իսկ միգուցե սկզբից զանգարել ծանոթներին, ոստիկանություն, հրշեջ, բուժօգնություն կանչել, հնարավոր վերքերը բուժելու այդ հանցագործների, թե միանգամից պաշտպանել ձեր տունը, ձեր երեխաներին, ձեր կնոջը, նույնը չէ արդյոք, միանգամայն նույնը, մեզ վրա հարձակվում են, այս անգամ ընտրեցին դատավորներին, որովհետև խորհրդարանը արդեն չեզոքացվել է, գործադիր իշխանությունը շատ թե քիչ անցել է նոր ճանապարհին, իսկ դատական համակարգը մենք ձեռք չենք տվել, բայց այս օրերին շատերը արդարացիորեն հարցնում են, իսկ ինչ, եթե փոխենք այս դատավորներին, մենք կփոխենք երկիրը, իսկ ինչ նույնը չէ ազգային անվտանգության ծառայության շարքերում, որտեղ մինչև հիմա Ֆելիքս Դզերժինսկու և Պուտինի նկարներով նստած են նույն չեկիստները, որոնք ծառայում են ոչ թե Հայաստանի Հանրապետության, այլ Ռուսաստանի Դաշնությանը կամ Խորհրդային Միությանը, ինչպես իրենք ժամանակին երթվել են ծառայել, իսկ նույնը չէ ներքին գործերի նախարարությունում, որտեղ մարդիկ բատալիոններով ցուցակագրվել են ինչ-որ առասպելական ռուս-հայկական կազակների շարքերը, որպիսի թոշակներ կամ ինչ-որ արտոնություններ ստանան Ռուսաստանից, իսկ նույնը չէր բանակում, երբ որ 16 թվին պարզվեց, որ բանակը ղեկավարում են այլ պետության, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները, որ գլխավոր շտաբում գտնվում է դավաճանության որջը. Այս ամենը մենք բոլորս գիտանք, և ասելով վստահենք իշխանություններին, մի խանգարեք, թող աշխատեն, մենք մեծագույն սխալ ենք կատարում, որովհետև նրանք աշխատում են ոչ թե մեր փոխարեն, այլ մեզ համար, որովհետև նրանք պետք է աշխատեն, նրանք բոլորը, բանակից մինչև ոստիկանություն, դատավորներից մինչև աղբ հավաքողները, նրանք ստանում են աշխատավարձը ձեր, մեր վճարած հարկերից, և նրանք հաշվետու են մեզ, ձեզ, բոլորիս, վարչապետից մինչև վերջին պահակը. Մի մոռացեք դա. Եվս մի քանի խոսք որպես կանխատեսում. Պուտինը այս օրերին հասկանում է, որ ամենայն հավանականության չի կարողանա հաղթել Ստեփանակերտում և դարձնել Արցախը Աջարիա, իսկ հետո Աբխազիա. Ամենայն հավանականության մեր դաշնակիցների օգնությամբ մեզ կհաջողվի ոչնչացնել դավաճանության այդ օղակը, որը ձգվում է Զորի Բալայանից մինչև այսօրվա պաշտոնյաները. Չեմ տալիս նրանց անունները, որ հանկարծ ոչ մեկին չմոռանամ ու չնեղացնեմ. Պուտինը նաև հասկանում է, որ Երևանում էլ բավականաչափ ուժեր չունի, թեև շատ գործակալներ ունի. Նրանք չունեն ամենակարևորը, նրանք չունեն ժողովրդի վստահությունը. Ժողովուրդը դանդաղ, բայց անխուսափելիորեն արթնանում և առողջանում է այդ վարակից, այդ ռուսամոլությունից, այդ ռուսուլմանությունից, որը մենք կարծես թե աշխարհում առաջինն ենք ընդունել որպես պետական կրոն. Ժողովուրդը վերադառնում է իր ազգային ինքնությանը, ժողովուրդը վերադառնում է, պետությունն է վերադարձնում եվրոպական ընտանիք, քաղաքակիրթ աշխարհ, սակայն Կրեմլը չի հանձնվելու, և ես կփորձեմ, կհանդգնեմ երկու կանխատեսում անել, որովհետև հիմա շատ կարևոր է միասին մտածել, որտեղից է գալու հաջորդ վտանգը, հաջորդ սպառնալիքը. Առաջինը ամենակնհայտն է, դա իհարկե նորից Արցախն է և Ադրբեջանի ներքաշելու նոր պատերազմի մեջ փորձը. Դա նրանց ռուս-թուրքական այդ դաշինքին, որը դեռ 20 թվականին Լենինի Քեմալի միջոցով ձևավորվեց և հիմա ծաղկում է Պուտին
Erdogan դաշինքի միջոցով, նրանց դա չհաջողվեց 2016 թվականի ապրիլին. Դա նրանց չհաջողվեց նաև 17 թվին, երբ նրանք փորձեցին ապակայունացնել երկիրը ներսից. 18 թվին նրանք ամեն ինչ պատրաստել են նոր պատերազմի, բայց էլի խանգարեց շոքը և գանձակում, գյանջայում սկսած պախումները և Ադրբեջանը, որը հուլիսի 17-ին պատրաստ էր հարձակվելու, հանկարծ հասկացավ, որ մի հեկի պատճառով հոսանքազրկվում է մի ամբողջ երկիրը և այդ պայմաններում նա չի կարող պատերազմել, Ալիևը վախեցավ և հետ քաշվեց. Ես կարծում եմ, որ ռազմական ճանապարհով նրանք նորից ոչինչի չեն հասնի. Ուստի նրանք կփորձեն անել հետևյալը. Խորհրդարանում մնում է հզոր Շարասյուն, 5-րդ Շարասյուն ռուսների, Պուտինի, Քոչարյանի, որը կոչվում է ԲՀԿ, և խորհրդարանից դուրս կազմ ու պատրաստ կանգնած են Հոյդան, ՀՀԿ-ն, ինչպես զարմանքով պարզվեց, ժառանգություն, այն բոլոր կուսակցությունները, որոնք վերջին օրերին խիստ բացասաբար վերաբերվեցին կառավարության կողմից հրճակված արտահերթ միջոցներին. Եվ ուրեմն նրանք կարող են փորձել ստեղծել խորհրդարանական ճգնաժամ. Իհարկե լավ կլիներ այդ ճգնաժամը ստեղծվեր տարեվերջին, երբ որ արդեն ցուրտ է, երբ որ մարդիկ ավելի շատ կախված են Ռուսաստանից եկող ցավոք սրտի դեռևս գազից ճեռուցման համար, ամռանը մի փոքր ավելի թեթև է կյանքը, ավելի էժան են ապրանքները, բայց քաղաքականության մեջ ամեն ինչ հարաբերական է, և Պուտինը կարող է փորձել հրամայել, այսինքն ոչ թե փորձել, նա ուղղակի կարող է կոճակ սխմելով հրամայել, և ԲՀԿ-ն վայր կդնի մադատները, փորձելով հրահարել նոր խորհրդարանական ընտրություններ, որտեվ հաջորդ, չորրորդ և 5-րդ կուսակցությունները, իսկ դուք գիտեք, որ սահմանադրության խորհրդարանում անպայման պետք է ներկայացված լինեն 3 քաղաքական կուսակցություններ ուժեր, և նոր ընտրություններով Պուտինը և նրա 5-րդ Շարասյունը Հայաստանում կարող են փորձել հասնել նոր հաջողության։ Կաջողվի նրանց դա, թե ոչ, մեզնից է կախված։ Հայաստանի եվրոպական կուսակցությունը պատրաստվում է մասնակցելու քաղաքական կյանքին և շարունակելու է աջակցել դեպի ժողովրդավարություն, դեպի եվրոինտեգրացիա, դեպի քաղաքակիրթ աշխարհ, մեր ազգի, մեր պետության և ցանկացած իշխանության, ցանկացած ճիշտ քայլը։ Շնորհակալություն։